ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջայինում։ Հիմա ես կանդրադառնամ թե պարոն Վանեցյանի, թե Փաշինյանի, ուրեմն հայտարարություններին, սկսենք Վանեցյանից։ Ուրեմն եթե սխալվեմ, խնդրում եմ ինձ ուղղել, Վանեցյանը ուրեմն առաջինը հայտարարեց, որ իրենք միտք և հիմք չունեն ինձ բերման ենթարկելու, եթե ինչ-որ սխալ բան ասի, ինձ ուղեք, առաջինը։ Պարոն Վանեցյանը որտեղ գիտի, իրենք դες միտք ունեն թե չունեն, կամ հիմք ունեն թե չունեն, դա ինքը չի որոշում, դա Փաշինյանն է որոշում, բացառապես։ Ուրիշ բան, որ դեռևս իրեն տեղյակ չի պահել։ Ավելացնե, որ Փաշինյանը, որ նման երազանք ունի, դրանում կասկած չունեմ, բայց միքսել վախենում է, էլի։ Տեսնենք, դուխի կերիքի թե չի երիքի։ Կարծում եմ դվել։ Ինքը իրենից էլ արդեն վախենում։ Հիմա անցնենք, չէ, հերթով դեռ չեմ ավարտել, հարցերը հերթով։ Ես ձեր ներեգություն չեմ, բոլոր հարցերին պատասխանել եմ, թողեք ավարտեմ։ Խնդրեմ թողեք։ Հիմա Փաշինյանի հայտարարությանը։ Ահա, ներեգություն, Վանեցյանը նաև ասել է, որ ես մեղադրանքներ եմ հնչեցրել, բայց հիմքեր չկան։ Ճիշտ է, թե ապացույցներ չկան։ Կարևոր չի։ Նպատակն իհարկե ես երբեք չեմ թաքցրել։ Հիմա ես հայտարարել եմ, որ Փաշինյանը իրականացնում է իշխանություն Արցախի դիմաց քաղաքականություն, եւ իմ ասելությամբ դեկտեմբերի 4-ին ես շատ մանրամասն ներկայացրել եմ այն հիմքերը, այն փաստերը, որոնք միարժեքորեն ապացուցում են իմ այդ ասածը, նրա քաղաքականության նպատակը։ Ես իրավական մեղադրանք Փաշինյանին այդ առումով չեմ ներկայացրել։ Հիմա ինքը իրեն մեղադրել է, ուրեմն պետական դավաճանության մեջ թետագիր հոդվածային իր վրա դրել, նման տարժեր հավանաբար, թեև կարծում եմ, որ ոչ, ազգային անվտանգությունն է տեսել Փաշինյանի ասածից հետո, երբ ինձ հրավիրեցին, այսինքն այն թուղթը, որ ինձ ուղղված էր, եւ ամսի 4-ի ուշ երեկոյան ինձ երկու ազգային անվտանգության սպաներ վերեցին, դա ընդամենը հրավեր էր, բայց դա կատարվել էր այն բանից հետո, երբ նույն օրը Փաշինյանը հրապարակայնորեն կրկնել էր այդ ամենը եւ ասել, որ ինձով պետք է զբաղվի ԱԾՆ-ն, ԱԾՆ-ին ես Միքայելով կարող եմ գովել նման օպերատիվության համար, որտեղ ընդամենը ժամեր անց այդ թուղթը կազմեցին եւ ուղարկեցին, շատ օպերատիվ են կատարում այդ հրահանգները։ Ես ինքս եմ ասել։